ծնվել օրվանից պահելու է։ Բախտ ունի, թե չէ։ Սպաս։ Չհասկցա, դե քո գդերով լխում ես։ Օխոյ, լավ, մի նեղեցա, ախպեր ջան, մի հատ քեզի համար զակազ կուտամ։ Ախպեր ջան, էս զակազը մի հատ նորից կրկն էլի, ցավդ տանք, Չէ, բայց քո գդերով լխում ես։ Դու հասեցի կրկնել, մի ինչ երեկի է։ Կսե չես հասկնա, կհասկնամ։ Այսօր առավոտից սաղ թարս է, սաղ թարս է։ Հեչ չի, ախպեր ջան։ Հեչ, առավոտ պիտի աշխատանքի երթայ։ Հա։ Քնե մնացել էի։ Հազիվ ուշացած հասա տեղ գործի։ Դիրեկտորս անպատվեց, քֆրտեց, գործից դուրս երեց։ Գնացի բանկ, որ փարեկս դուրս հանեմ։ Հա։ Բանկի փարեկը սաղ սառուցել էին։ Այ քեզի ոտ։ Սի երթամ տուն, կնգաս հետ կիսվեմ։ Մտա տուն, ինչ տեսնեմ, որ կնիկս ու իմ ամենամոտիկ ընկերս իմ անձնական կռավատիս մեջը կամաստուտղակ են իրար։ Ես էլ բռնեմ ու երկուսին տեղում խառակել են։ Շատ է լավ ես եղել։ Այդպես ջղայնացած ելա դուրս, սերտամ ավտոս գարաժից հանեմ։ Գնացի որ տեսնեմ ինչ, ոչ գարաժը կա, ախպեր ջան, ոչ ավտոն։ Սերտամ տուն։ Գնացի որ տունս տեղի վավերակի թառ է։ Ուտկան բանից հետո ես կուգամ ստեղ ու կորոշեմ, որ կյանքիս վերջ տամ։ Կուգաս դու, կմտնիս ստեղ ու իմ բաժակով թույնս կխմես։ Ես սկսեի, չէ՞ որ այսօր առավոտնից սաղ։